Վերջին մի քանի ամիսներում մենք մեծ հաջողություններ ենք ունեցել երաշտական երկեցողության փառատոններում, որոնցից մեկը կոչվում է Իտալիայի արև և բնականաբար անցկացվել է Իտալիայում, և մյուսը Վիեննայի աստղեր, որը անցկացվել է Ավստրիայի մայրաքաղաքում։ Այս պահին մենք տարավարում զրուցելու ենք մասնավորապես մասնակիցների հետ և իհարկե մրցանակակիրների հետ։ Նախ ներկայացնեմ Երևանի պետական կոնսերվատորիայի էստրադայի ջազային ամբիոնի դոցենտ տիկին Արմանուշ Լևոնովնա Հակոբյանն է այստեղ, և մասնակիցները՝ Իտալիայի արևմիջազգային մրցույթ փառատոնի առաջին մրցանակակիր Մերի Սարդարյանը ու Իտալիայի արևմիջազգային մրցույթ փառատոնի առաջին մրցանակակիր, ստեղծագործող փոփ երգչուհի, ալբանակարգում հաղթող Մարիամ Հարությունյանը։ Մարիամ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Տիկին Արմանուշ, խոսելով մրցույթների փառատոնից և տեսնելով այս մրցանակները, որ մեր սեղանին տեղ են գտել, պետք է հարցնեմ, որը ումն է։ Ուղղակի մի փոքրիկ ծանոթացում ստացանք հրավեր, և սկզբնական փուլի ժամանակ ուղարկեցինք աղջիկների ձայնագրությունները, որը առաջի փուլը անցավ, այսինքն դա վերաբերում էր Իտալիայի արևներ մրցույթին, և մեզ ուղարկեց այնտեղ փառատոններ կազմակերպող, ուրեմն կազմակերպությունը, որի ղեկավարը մեր պրոֆեսորներից Սամվել Կալստյանն է, որին շատ շնորհակալ ենք։ Ես նաև այդ միջազգային կառույցի միջոցով հաստատվել եմ որպես միջազգային մրցույթների ժյուրի, այո, և ես աղջիկների հետ գնացի, որովհետև և որպես նրանց մասնագետ, և որպես Հայաստանի կոնսերվատորի ներկայացուցիչ, այսինքն այդ մրցույթը կազմակերպվում էր հենց Իտալիայում, իսկ այդ Իտալիայի մրցույթի հաղթանակից հետո նրանք հրավերը ստացան արդեն Վիեննայի մրցույթի համար, այսինքն սկզբնական փուլ Վիեննայի աստղեր, այսինքն այդպես ստացվեց, որ մի ամսվա մեջ մենք համարյա երկու մրցույթի գնացինք, այսինքը բայց աղջիկների տարիքային ուրեմը խմբերում կային, և փոփ երգչուհու և ստեղծագործող երգչուհու ուրեմն այդ ժանրում կա 16 մասնակից, իսկ մերի մոտ 14 մասնակից, կա նաև օպերային երգեցողություն և կա ֆոլկ երգեցողություն, և այդպես է ժյուրի անդամները եկել, բայց երբ որ աղջիկները երգեցին, նրանք շատ հավանեցին, արդեն Վիեննայի հրավերի ժամանակ մենք ավելի շատ մեծ փառատոն էր։ Ինձ հետաքրքիր է այն անվանակարգում, որտեղ հաղթել է Մարիամը Իտալիայի միջազգային մրցույթ փառատոնի առաջին մրցանակ ստեղծագործող փոփ երգչուհի, հետաքրքիր է ինչ էիք ներկայացնում։ Եվ արդյոք ձեր ստեղծագործությունները, որովհետև եթե ստեղծագործող փոփ երգչուհի է, պարզ հավանաբար դա եղել է հենց ձեր ստեղծագործությունը։ Ստեղծագործությունների հեղինակը ես եմ հենց եղել, և երաժշտության, և բառերի։ Ներկայացեցի երկու ստեղծագործություն իմ երգերից, երգացանկից, իրանց դուրս շատ եկավ։ Որ լեզվով? Անգլերեն լեզվով, նաև ունեմ ֆրանսերեն, բայց դեռ չեմ ներկայացել։ Նաև պատրաստում եմ հայերեն երգ, ուղղակի դեռ պրեմիերա չի եղել։ Տիկին Արմանուշ, գիտեք ինչն է հետաքրքրական, վերջին շրջանում որքանով որ մենք հնարավորություն ենք ունենում շփվելու, երկապես եթե խոսում ենք փոփ ժանրի մասին, որը ներկայացնում են, դասականին ձեռք չենք տա, հիմնականում ստեղծագործում են անգլերեն լեզվով, պատահական չէր հարցից որ լեզվով, և երբ հարցնում ենք ինչու անգլերենով ոչ հայերենով, հաճախ լսում ենք պատասխանը, որովհետև անգլերենով ավելի հեշտ է։ Անգլերենով հեշտ միայն դա չի, այսինքն այդ միջազգային մրցույթ փառատոնի պահանջն է նաև, բայց այնտեղ նրանց նույնիսկ շատ հետաքրքիր է եղել, թե աղջիկները ինչ են երգում, այսինքն մրցույթի ժամանակ, փորձերի ժամանակ նրանք երգել են, Մերի երգել է Սայատնովա, Նորամի երգել է Սարգսյանի երգել է, այլ ստեղծագործությունների իրենց կա։ Այո, մայրենիով հնչել է, բայց կոնկրետ մրցույթի պահանջը անգլերեն լեզվով։ Իսկ Մերին ինչ է ներկայացրել Իտալիայի արևը։ Իտալիայում ներկայացրել են Քրիստինա Ագիլերայի You Lost Me և Տինա Թուրներ The Best Thing։ Դարձյալ Տինա Թուրներից ամենամեծն էր։ 79-ամյակը, եթե չեմ սխալվում, թե 89-ամյակը։ Չէ, 80 չէ։ Մեր հետաքրքիր է ձեր տպավորությունները փառատոնից, և դա ինչ էր ձեզ համար, եվս մեկ հարթակ հաղթահարելու, լավ փորձի փոխանակում։ Ճիշտ ասած, առաջին բեմս էր, այդպես միջազգային մրցույթում,
շատ հետաքրքիր էր վախով, հա, փոքրինչ վախով, չնայած Վիեննայում շատ ավելի հանգիստ էի։ Արմեն Սլեոնովնա, ինչպես գնահատեց եվրոպական հանդիսատեսը մեր աղջիկների արտիստիզմը կամ, չգիտեմ, կատարումները, շատ արտիստիկ ազգի, չէ, իտալացին։ Իտալացինները, գիտեք, շատ էմոցիոնալ են մեր նման, եւ ինձ համար ավելի կարևոր է Վիեննայի մրցույթը, որովհետեւ նա շատ բազմաժան էր, եւ այնտեղի ժյուրի անդամները, Վիեննայի ժյուրի նախագահ Նինա Իգուտհետման, գիտեք, շատ խիստ կիներ, այնտեղի կոնսերվատորի պրոֆեսորներից էր դաշնակարի, այսինքն կար էստրադային ժանրի մասնակից ժյուրի, կար բանի մասնակից, այսինքն մասնագետները տարբեր են, որովհետև Վիեննայի մրցույթը բազմաժանր էր, 600 մարդ էր մասնակցում, 12 երկրից, գիտեք, ինքան ավելի ուրախ էր, ավելի ուրախ էր մեզ համար, ավելի տպավորիչ էր, որովհետև դալիճը մեծ էր, ավելի հետո մասնակիցները շատ-շատ էին, հետո երեխեքը սիրուն ծանոթություններ էր, չգիտեմ, ինձ համար դա մեծ փորձի փոխանակում է, եւ ամեն անգամ ես ինձ ուրախ եմ, որ ներկայացնելով մեր կոնսերվատորիան, որովհետեւ Մարամենը հավատել կոնսերվատորիան, մեր մագիստրատուրային այսօր պատվով ենք վերադառնում, եւ ես շնորհակալ եմ գիտեք կուլտուրայի մինիստրության, որովհետեւ աջակցում են, այո, այսինքն երբ որ մարդիկ գիտեն, որ դու տերով ես գնացել, այսինքն դու ունես քո մեջ դերում ունես հարաբերություն, մինիստրություն, դիտեսակ ավելի ներկայանալի ես, ավելի պատվով ես, ավելի հարգված ես, եւ այդ ամենից հետո ես շատ շնորհակալ եմ բոլորին։ Պետք է ասեմ, որ մշակույթի նախարարության աջակցությամբ հիմա արդեն ավսի 5-ին երիտասարդ մեր երաժիշտները կմեկնեն Չայկովսկո անվան պետական մրցույթին, այդ մարդիկ նույնպես նշում են, որ շատ պատվավոր է, երբ թիկունքում զգում ես պետական նամի աջակցություն։ Ուրախ եմ, որ պատվով են վերադարձել առաջին մրցանակները։ Հասկանալով փոփ արվեստի մասին, Դիկին Հակոբյան, նաև այս հարցը ուղղելու եմ ձեզ, բայց ինչ որ չափով ձեր մասնագիտական պատասխանը գիտեմ, որ ուղղվրա կանգ կառնի, հետաքրքիր է Մերի եւ Մարիամի կարծիքը։ Այսօր շատ հաճախ մենք գիտենք, որ կոնսերվատորիան ավարտում են հիանալի ձայներ, հիանալի ձայնային տվյալներով, լայն դիապազոնով, բայց նրանցից շատ-շատերը չեն, ոչ թե չեն կարողանում իրենց գտնել, այլ ինչպես ավագ սերնդի պրոֆեսիոնալ ներկայացուցիչներն են ասում, իրենք իրենց փչացնում են։ Ձեր կարծիքով ինչ պետք է անել, որ ներկայացնելով փոփ արվեստը, ներկայացնես արվեստ, այլ ոչ թե ինչ-որ արագ մաղվող երաժշտություն, որ այսօր միգուցե հիթ դառնա, բայց մեկ տարի հետո ոչ ոք իր մասին չխոսի եւ չի հիշի։ Ինչ կասեք։ Ասեմ, ուրեմն առաջին հերթին պետք է մարդ լինի ինքնատիպ։ Դա արվեստագետի համար առաջին կարևորագույն կետերից է։ Եթե չեղար ինքնատիպ, ինչ երկեր որ ստեղծես, դու առաջին հերթին կմոռացվես։ Հետո պետք է ունենալ էսթետիկական ճաշակ, պետք է լինել շատ կրթված պրոֆեսիոնալ, դա շատ կարևոր է, որ հիմա պրոֆեսիոնալները շատ։ Իսկ ձեր թվարկած այդ հատկությունները որքանով են կիրառվում առօրյայում, կյանքում, տվյալ մարդու վերաբերյալ, որքանով դրանք պետք է կիրառելի լինեն։ Կարևոր է դա, թե ոչ, արտիստի համար։ Իհարկե կարևոր է։ Գիտեք, մի բան կարող եմ ասել նաև, երբ որ երկչյուրիներ, այսինքն աղջիկները ելույթ ունեն, նրանց առաջի քայլերն են։ Նաև կա մի հետաքրքիր փաստ, որ այդ տեղերում, տվյալ երկրներում, օրինակ տեսեք Իտալիայում մեզ հրավեր միանգամից դեպի Իտալիա գենետիկում էր, չէ, Ռիմինի քաղաքում։ Այսինքն ստանում են հրավերներ, ինչ-որ ձևով նույնիսկ կոնտրակտներ կարող են լինել հետաքրքիր, ձայնասկավառակներ, ասենք Մարիամ կարող է ունենալ երգեր գրելու պատվերներ։ Այնպես ճանապարհ կա, մոտեցել են, խոսել են, դեռ տեսնենք, վերջնական չենք ուզում դրանց մասին։ Ասենք կարող են ուրիշ փառատոների են հրավ, կարող են նույնիսկ գումար վաստակել, այս սրանք ավելի մոտ ասեմ, ոչ թե ավելի ոգևորող մրցանակներ են, բայց իսկապես շատ գեղեցիկ է, մեկ շատ ոգևորված են վերադարձել, ճանապարհներ է բացում շատ գեղեցիկ, եւ ես հասկանում եմ, որ մեր հայ երիտասարդները շատ ներկայանալի են եւ շատ մեծ կարողություններ ունեն, ուղղակի ես երկուսը, որ այստեղ մի տեսակ ավելի օգնություն ունենան, որ իրենք աճեն, ոչ թե
Մարեն։ Որքանով որ ես ում որ ծանոթ եմ ովքեր ավարտել։ Մարեն։ Որքանով որ ես ում որ ծանոթ եմ ովքեր ավարտել են ձեր կուրսը, հատուկ ենք միշտ նշում են ձեր անունը։ Յուրաքանչյուր իրենց ելույթների ժամանակ եւ հատկապես եթե չեմ սխալվում, կոնսերվատորիան ավարտելուց վերջին, այսպես պատասխանատու համերգով ներկայանում են իրենց դասախոսական կազմի արչեր։ Ձեր մասնագիտական խորհուրդը, երբ դուք հասկանում եք, որ այդ 4 կամ 5 տարիների ընթացքում ուսման կարող եք կերտել անհատականություն, որն է լինում իբրև մասնագետի։ Գիտեք, ես առաջին հերթին խնդրում եմ, որ նրանք լինեն որպես մարդ շատ բարձր։ Որտեղ մարդ, երբ որ մակարդակով է զարգացած եւ իր ներքին հատկանիշները կարողանում է պահել, նաեւ նա կարողանում է բեմից շատ անկեղծ լինել։ Իսկ այդ անկեղծությունը շատ կարեւոր է արտիստի համար, որովհետեւ նրան սիրում է մեր եւ մարդիկ, ժողովուրդը, այսինքն դու պիտի լինես անկեղծ, որ նրանք էս անկեղծ պատասխանեն։ Եվ իհարկե պետք է միշտ պրոֆեսիոնալ մասնագետը, երկիչը, երկչույն իր վրա շատ աշխատի, որովհետև մի օրով չես կյանքը, պետք է կարողանան իրենք իրենց վրա աշխատել եւ արժանան։ Ամբողջ հատվածքը։ Ես միշտ ասում եմ, երեխեք ջան, իմ դռները միշտ բաց են, դուք կարող եք գալ, վերապատրաստվել, նորից գնալ բեմեր, այսինքն ես բոլորին ցանկանում եմ, որ ունենան մեծ բեմեր, ունենան երջանի կյանք, ուրախ լինեն։ Գիտեք, ամեն մարդ, որ իր տեղում է, ես իմ տեղում եմ։ Ես ուզում եմ իմ աշխատանքով եմ ապացուցում, որ ես սիրում եմ երիտասարդներին եւ ուզում եմ իրենց բարձրացնել, իրենց կյանքը շփկել, որ իրենք լավ մասնակիցներ դառնան։ Նույնիսկ մանկավարժներ են պատրաստում, իմ ուսանողների շատ երբ արդեն իմ կողքին որպես դասախոս են նստած։ Ես ուզում եմ, որ շարունակելի լինի իմ աշխատանքը եւ դեմոկրատիան այդ ձեր մտքի շարունակությունը լսել աղջիկներից, ինչպես են իրենք պատկերացնում իրենց ապագան։ Դուք արդեն ավարտել եք կոնսերվատորիան, դուք շուտով կավարտեք։ Ինչպես եք պատկերացնում, ինչպես եք կերտելու ապագան այս ոլորտում, հա, էստրադային փոփ երկարվեստի ոլորտում Հայաստան։ Ավարտելուց հետո ճիշտ ասած դեռ որոշել եմ շարունակեմ ասպիրանտուրան առողջանալու մոտ։ Հետո ուզում եմ աշխատեմ, չգիտեմ, աշխատել դասավանդել ընթացքում երկել, եթե մրցույթն է լինի, այլ անպայման գնալ հրավերներ։ Ես դասավանդում եմ Սայեդնովայի երաժշտական դպրոցում, վոկալի, դասական վոկալի բաժնում, ունեմ փոքրիկ աշակերտներ, փորձում եմ ճիշտ ուղղություն ցույց տալ իրենց։ Համարս լավ, նա դուք գնում եք իր դասերին։ Երբևէ ներկայացել եմ։ Երբեմն եմ։ Ստացվում է։ Շատ, շատ սիրում եմ աշխատում, շատ սիրում եմ երեխաների իրեն։ Այդ շատ կարևոր բան է, որ քեզ սիրեն եւ արդեն սիրելիս շատ բան է վերցնում։ Հաճախ ասում են, որ լավ պրոֆեսիոնալ ցանկացած ոլորտում կրին դա երաժշտություն թե սպորտ, կարող է շատ լավ դասավանդել, բայց ոչ լավ ինքը կատարել եւ հակառակը շատ լավ կատարողը միգուցե չկարողանա ունենալ այդ դասավանդությունները։ Մանկավարժությունը։ Դուք դիտապետում եք արդեն, եթե անցել եք գործին։ Իմ առաջին ուսուցիչը եղել է Տիգրան Հեկեքյանը, ես 10 տարուց ավել եղել եմ։ Այո, այո։ Արմաս Լեոնան այնուհետև մի խոսքով ես շատ շատ լավ ուսուցիչներ եմ ունեցել եւ այդ քանի տարվա փորձը իր հիմքը անպայման դնում է եւ ինքնավստահ ես լինում մի խոսքով։ Իսկ դասանանդման հետ մեկտեղ շարունակելու եք ձեր անհատական Իտալիայում մարամի երկտարի եկել էր Ամերիկայից, իր նկարահանումները արել, իսկ կլիպը նկարել, ես ուզում եմ բահեին շատ սորակալ ինել, որտեր գիտեք երկպար Ամերիկայից հասնիք հրոչ համար, հետո գիտեք հենարան ենք ունեցել Իտալիան, որտեր մեզ մրցույթի ասենք նկարահանումները ասեցինք ուղարկենք, բայց դեռ մենք չենք ստացել, դա մար ավելի ուրիշ բաներ ունենք մեր ձերքի տակ, իսկ արդեն Վիեննայում մենք ստացանք որոշ նկարահանման արդյունքներ, ուզում եմ ասեմ, եղբայրը օգնում է շատ։ Օգնում են կարծես թե բոլորը, երբ վերադառնալով եւս մեկ անգամ մրցույթ փառատոնին մենք մեկ հարցի չանդրադարձանք, մենք հասկացանք ինչ են ներկայացրել մեր երկչուհիները, բայց չիմացանք թե ում հետ էինք մրցում եւ արդյոք կային արժանի մրցակիցներ եւ ինչ էին հիմնականում կատարում։ Արժանի մրցակիցներ ունեինք Իտալիայում փոփ ժանրում 14 հոգի էին, իսկ Ավստրիայում 12, մրցակիցներ ունեինք, բայց եւ ինչ են կատարում հիմնականում։ Չէ, ուժեղ են։ Որտեղ չէ, մենակ սկզնական փուլ են անցնում, այդ սկզնական փուլը արդեն ընտրում է լավագույններին, որտեղ դա նաև իրենց մրցույթի արժեքավորումա, չէ, իրենք ինչ մասնակիցներով են իրենց մրցույթը կազմել։ Եթե թե դուք նշեցիք, որ անգլերեն լեզվով մեկ ստեղծագործությամբ ներկայանալը, դա մրցույթի կազմակերպիչների դրված կանոններից մեկն էր, իսկ ծրագիրը ընտրում էիք դուք, թե ծրագիրը նույնպես սահմանափակ էր եւ կարող էիք այդ տեղից ընտրություն կատարել։
Ծրագիրը մենք ենք ընտրել։ Մենք ենք ընտրել։ Որպես համաշխարհային հիթ։ Որպես համաշխարհային հիթ։ Կամ եւ հայկական ինչ-որ շտեգեր։ Երկ։ Ձեզ ևս մեկ անգամ շնորհավորում ենք հաջողությունների արդյունք ու վստահ ենք եւ հավցանկություն ենք հայտնում, որ սրանք վերջինը չլինեն, ձեր անունները թողնեն որպես հաջողություններ ունեցող արտիստներ եւ ստեղծագործողներ։ Տիկին Հակոբյան, շնորհակալություն այցելության համար, շնորհակալություն։ Մենք շատ ուրախացում ենք լավ նյութերով, մանավանդ արտասահմանից։ Ու տոնիման անդրսում, որ մենք էլ լավ երկչուիներ ունենք։ Համաձայնեք ես հետ, միանշանակ վերջում կարող ենք միայն մեր ցանկությունը, հա, հայտնել մեր երիտասարդ երկչուհիներին, որ այսօր այս բազմազանության մեջ աստղերի, ասուկների նման հանկարծ երկնքում չմարեք, այնպես որ ձեզ լավ ճանապարհ, պրոֆեսիոնալ եւ որակյալ երաշխիքներ։ Ու հիշեցնենք, որ այսօր գրկախառնության միջազգային օրն է, այնպես որ թող դա կոնֆերանսը։ Այո, իդեա, այսօր կարող է գրկախառնել եւ դրական էմոցիաներ փոխանցել յուրաքանչյուրին, թե ձեր հարազատին։